Գեղեցիկ սիրո պատմությունների հիմքում միշտ չէ, որ տղամարդն է առաջին քայլն անում։ Սա մի գեղեցիկ սիրո պատմություն է, որը հիացմունքի արժանի։ Խոսքը աղբյուր Սերոփի և Սոսե Մայրիկի սիրո պատմության մասին է։ Սոսե Մայրիկն իր հուշերում պատմել է, թե ինչպես է հանդիպել աղբյուր Սերոփին։ Նա ասում է, որ իրենց տանը հաճախ էր հյուրընկալվում աղբյուր Սերոփը։ Նա բարձրահասակ, գեղեցկադեմ երիտասարդ էր, ով առանձնանում էր իր լրջությամբ և խելքով, և բնականաբար Սոսեն սա նկատում է։ Եվ քանի որ նա տան փոքր աղջիկն էր և նրան մի քիչ երես էին տվել, նա հյուրերի մոտ ելումուտ ուներ։ Մի անգամ ընտանեկան հավաքույթների ժամանակ Սոսեի հորեղբայրը հարցնում է. «Սոսե, ում հետ կուզենաս նշանվել»։ Եվ Սոսեն անկաշկանդ պատասխանում է. «Եթե նշանվեմ, կուզեմ Սերոփի հետ նշանվել»։ Բոլորը խնդացին, խնդաց նաև Սերոփը։ Հետո մի պահ լրջացավ, ավարտեց ընթրիքը և գնաց տուն։ Այս դեպքից մի քանի ամիս անց աղբյուր Սերոփը իր ընտանիքի հետ գալիս է և նշանում Սոսեին։ Նրանց ամուսնությունից մի քանի տարի անց ծնվում է նրանց առաջնեկ որդին՝ Հակոբը։ Ուսումնասիրելով այս զույգի պատմությունը, հիացմունք եմ ապրում, թե ինչպիսի սիրով ու նվիրվածությամբ են նրանք եղել ոչ միայն միմյանց նկատմամբ, այլև հայրենիքի։ Իսկ հայրենիքը ամուր է, քանի դեռ ամուր է հայ ընտանիքը։